Այո, առավոտը բարի է, առավոտը ջերմ է, առավոտը հրաշալի է, թե այն դիմավորում եք մեզ հետ միասին, սիրելի ռադիոլսողներ, 9:20 րոպեմ Հայաստանում, ես եւս մեկ անգամ ողջունում եմ բոլորիդ, եւս մեկ անգամ ասում բարի լույս, մաղթում հաջող աշխատանքային օր, եթե արձակուրդում չեք։ Եվ արդեն շտապեմ ներկայացնել մեր հյուրերին, հետաքրքիր մի նախագիծ են, երկու գեղեցկուհիներ, այսպես կասեմ, մի համախմբել եւ հետաքրքիր մի նախագիծ են ներկայացնելու, Նելի Դանելյան, Քնարիկ Մենզիլջյան, բարի լույս եւ բարի գալուստ Հայաստան։ Բարի լույս, շնորհակալություն։ Ասեմ, որ Նելին Մոսկվա բնակ նկարչուհի է, իսկ Տիկին Քնարիկը Ֆրանսիայից է, բանաստեղծուհի է։ Ես ճիշտ ասած միանգամից հարցրեցի, քանի տարի է, որ նրանք ապրում են հայրենիքից դուրս, եւ պարզվեց, որ Նելին 18 տարի, իսկ դուք արդեն 25 տարի։ Կապը ինչպես է կարողանում պահպանել հայրենիքի հետ։ Երկար ու ձիգ տարիներ է, որ հայրենիքից դուրս եք ապրում եւ փաստորեն հիանալի հայերեն եք խոսում, նախ ամենակարևորը, այսինքն խնդիր չկա շփման առումով եւ նույնիսկ հայերեն բանաստեղծություններ եք գրում։ Ինչպես ստացվեց, որ գնացիք եւ ինչպես եք պահում հայկականը, այն մեր արմատները, հա, ավանդականը։ Իհարկե, անխոս պիտի պահեինք այդ կապը, որովհետեւ դա իմ հայրենիքն է, իմ ծննդավայրն է այստեղ եւ ընտանիքս այստեղ է, ես միայն ամուսնուս հետ եմ այնտեղ Ֆրանսիայում, բնականաբար կապ, այսինքն այստեղ կապող կապող բան շատ կա, իհարկե իմ ամբողջ հարազատությունս, հարազատներս այստեղ են, ես իմ ընտանիքով ամուսնուս եւ երկու երեխաներիս հետ եմ Ֆրանսիայում, ամուսնացել եմ ֆրանսահայ տղայի հետ, ժամանակ պատյանս եմ եղել եւ լեկել եմ հայրենիքս։ Իսկ ձեր երեխաներին ամեն ինչ անում եք, որպեսզի նրանք հայերենը, հայկականը ամբողջ արմատացած լինի։ Այո, այո, իհարկե պահպանվում է ամեն ինչ, ամենից եւ դաստիարակությունը եւ հայկական ոգին, երեխաներս հաճախել են հայկական քոլեջ, այո, եւ շատ լավ ուսում են ստացել, իհարկե։ Հայ համայնքի հետ կապը ինչպես է այնտեղ։ Կա, իհարկե կա կապը, չեմ կարող ասել, որ շատ մասնակից են բոլոր միջոցառումներին, բայց իհարկե հատկապես երբ քոլեջի հետ կապը կար, առավել եւս ամուսինը շատ մեծ գործունեություն է ունեցել բարեգործական, հայկական հիմնադրամի անդամ է եղել այն ժամանակ դեռ մի 10 տարի առաջ։ Հասկանալի, Նելի 18 տարի Մոսկվայում, իհարկե Մոսկվան ավելի մոտ է եւ Մոսկվա բնակ հայերը ավելի հաճախ են կարողանում այցելել հայրենիք։ Բնականաբար, նամանավանդ իմ նման խենթուկ մարդը, որ առանց հայրենիքի, կարոտի, ջրի, հողի, հա, որքան ժամանակը մեկ եք գալիս Հայաստան։ Ամեն ամառ ես այստեղ եմ, յուրաքանչյուր ամառ բերում եմ ինչ որ հետաքրքիր նախագիծ, ասեմ, որ մահանա եք մանգալ։ Դիտեք, ծնողներս այստեղ են։ Եվ ես շատ սիրում եմ Հայաստանը։ Չեմ կարողանում ապրել առանց Երևանի։ Կարոտում եմ Երևանի ամեն ինչը։ Եվ բնականաբար ոնց ինչպես կարող եմ չգալ, չվերցնել այն, ինչ որ ինձ պետք է, հա, մանկությունից։ Ինչ է պահում ձեզ Մոսկվայում, որ չեք վերադառնում մշտապես այստեղ։ Գիտեք, բնականաբար ընտանիքը, հաստորեն նույն հարցի խնդրի, այո, վրա ենք կանգնում, ես էլ ամուսնացել եմ այնտեղ, տղաներ ունեմ, երկու տղաներ, մեծս արդեն 18 տարեկան է, փոքրս 12։ Լավ էլ է, որ դուք տեսնեք, այնքան երիտասարդ են, այնքան հաճելի է, նույնիսկ մտքովս չեր անցնի, որ այդքան մեծ բալիկներ ունեք։ Ասեմ, որ այնտեղ Մոսկվայում շատ հետաքրքիր մի կազմակերպություն կա, ֆիտոկոլաժիստների ասոցիացիա, ես այդ ասոցիացիայի համանախագահն եմ եւ հաճախ ենք շրջում տարբեր երկրներով եւ ներկայացնում ցուցահանդեսներ եւ Հայաստան հաճախ ենք ներկայանում նոր նախագծերով, այո, իսկ կոնկրետ այս նախագիծը, ինչ որ վերել ենք Հայաստան, ես եւ Քնարիկը, դա ունի երկար պատմություն։ Ուզում եմ հակերջ պատմեք, հա,
ձեր նախ ձեր ծանոթության մասին, մեկը Ֆրանսիա, մյուսը Մոսկվա, եւ ուզում եմ հասկանալ արդյոք այդ հեռավորությունը որևէ կերպ չի խոչընդոտում ձեր գործակցությանը։ Ի վերջո տարածությունը ինչպես եք փորձում իրար հետ համահունչ ինչ որ համատեղ նախագիծ իրականացնել։ Շնորհակալություն պետք է հայտնենք տեխնոլոգիայի ժամանակակից, որը մեզ տարավ այդ ուղղությամբ, կարելի ասել, ծանոթությունը տեղի ունեցել համացանցի շնորհիվ, կրկին համացանցն է Facebook-ի շնորհիվ եղել։ Բայց ի՞նչ է հետաքրքրեց օրինակ։ Սկզբում էլի նկարները, մենք ծանոթացանք այսպես, ես նելի նկարներն էի դիտում եւ շատ հետաքրքրում էր ինձ։ Նելի, ես էլ եմ ուզում ձեր նկարները դիտեմ, հետո եթերից հետո անպայման խնդրում եմ ցուցադրեք։ Ես ձեզ սիրով հրավիրում եմ անհատական ցուցահանդեսին հուլիսի 19-ին, ժամը 3-ին, 6-ին։ 18-ին, ժամը 18-ին, հուլիսի 19-ին, սիրելի ռադիոլուսովներ, դուք էլ կարող եք մասնակցել, որտեղ է։ Նկարիչների միությունում, երկրորդ հարկի ցուցասրահում, մուտքն ազատ է, սիրով կսպասենք, եթե չկարողանաք այդ օրը կամ հանդիսատեսը մեզ, քանի օր է լինելու, հասկանալ, 3-որ 18-ին, 19-ին եւ 20-ին։ 10-ին, օյ, կներեք, 19-ին, 20-ին շփոթվեցի։ Բացման գեղեցիկ արարողությունը կարող եք վայելել հուլիսի 19-ին, ժամը 18-ին։ Լավ, հասկանաք, փաստորեն համացանցի միջոցով տեսակ նկարները ձեր շատ դուր եկա եւ սկսեցիք գրել։ Սկսեցինք հաղորդակցվել եւ միևնույն ժամանակ, քանի որ ես սկսել էի գրել Հայաստանից հետո, եւ վերադարձել էի 16 թվականին, ինձ մոտ տենց ոգեշնչման ինչ որ բուրըն հոգեկան հրավառություն տեղի զգացմունքների հրավառություն տեղի ունեցավ եւ սկսեցի գրել։ Իհարկե ավելի երիտասարդ տարիներին ինձ համար գաղտնի գրում էի, ոչ մեկ չգիտեր եւ դուք ձեր հոգու խոսքն էի, հա, հանձնում։ Այո, իմ արտահայտվելու ձևը թղթին էի հանձնում, այսպես ասած։ Դա շատ լավ տարբերակ է, հոգեբանի կարիք էլ չկա։ Բոլորովին։ Իրականում ես ինքս ինձ բուժում եմ։ Իհարկե, երբ սրտիդ խոսքը ինչ որ կերպ արտահայտում ես, դա լինի նկարչության տեսքով, իհարկե, բանաստեղծությունների կամ պարզապես օրագրի տեսքով, արդեն ինչ որտեղ հանգստանում ես ներքին բավարարվածություն, ներաշխարհը տեղ խաղում, ճիշտ է։ Իհարկե, Նելին ինձ միշտ ներկայացնում է որպես բանաստեղծու, իսկ ես ասում եմ դեմ եմ այդ արտահայտությանը, ասելով, որ սա միայն իմ արտահայտվելու միջոցն է։ Ես չեմ կարող ասել, որ ես բանաստեղծու եմ, կարող եմ ասել դա այն ժամանակ, երբ քննադատությունների առարկա կլինի իմ գրածը եւ այդ ժամանակ։ Այո, իհարկե։ Չտակրեց այդ, երբ խոսեցինք հոգեկան ներաշխարհի մասին, կուզեի իմանալ, ձեր նկարներում ինչ գույներն են առավել գերակշռում, իսկ ձեր բանաստեղծությունները ինչ գույների են։ Հա, եկեք որակումներ տանք գունային առումով։ Կարոտ, կարոտ, գույն, վառ գույներ, բայց կարոտ, բայց վառ գույների մեջ ջերմ կարոտ։ Ես գույների տեսանկյունից անչափ համարցակ եմ եւ աշխատում եմ գրաֆիկական աշխատանքներ զուտ սև սպիտակ եւ աշխատում եմ բոլոր ծիածանին բոլոր գույները, հա, մեր գունային սպեկտրը, եւ շատ սիրում եմ խառնել։ Ռիսկային բաներ եք անում։ Այո։ Իդեպ նշեմ, որ նախագծի երկրորդ կանգառը եղավ Փարիզը, փորձեցի խոսել, հա, ընդհատվեց, ուրեմն 2017-ին մենք մեկնեցինք Լոս Անջելես, Ամերիկայի Միացյալ Նահանգներ, եւ ներկայացրեցինք մեր համատեղ նախագիծը անհատական ցուցահանդեսով։ Ածականքը շատ հետաքրքիր էր, գեղեցիկ էր։ Երկրորդ կանգառը Փարիզն էր, եւ Փարիզ հետո ժամանեցինք այստեղ։ Ինչի եմ այդ հարցի շուրջ հիմա խոսում, որովհետև գտնվելով Փարիզում, լինելով Մոնեի տուն թանգարանում, Ժիվերնիում, ես այնտեղ ստացա լրիվ ուրիշ գույներ, լրիվ ուրիշ ոգևորություն, եւ այդ աշխատանքները բերել եմ ինձ հետ, այնպես որ կարծում եմ, ես էլ եմ սպասում քննադատություններին։ Այսինքն կարող ենք ասել, որ ճանապարհորդությունն էլ է փոխում մարդու ներքին գույները, ինչ որ չափում մտածողությունը։ Շատ է ազդում, շատ է ազդում, ճամփորդել, հանդիպել տարբեր ազգիների հետ, անպայման։ Ես ինքս աշխատում եմ տարբեր ազգի ներկայացուցիչների հետ, դասավանդում եմ ֆրանսերեն մի միությունում, ուրեմն մի մասնագիտական առումով Ֆրանսիայում դասավանդում եմ ֆրանսերեն, բրավո։ Որովհետև մենք շատ լավ դպրոց ենք ունեցել, 119 դպրոցը ավարտել եմ Երևանում, եւ նաեւ Բրյուսելի, նաեւ ավարտել եմ Բրյուսելի անվանը։ Այդպես են հայերը գնում են Ֆրանսիա ֆրանսերեն սովորեցնել։ Իսկ ֆրանսերեն բանաստեղծություններ գրել եք։ Այո։ Ահա։ Եվ ո՞րն է ավելի ձեզ հոգեհարազատ։
ի վերջո պահից է կախված, նայած ինչ տրամադրության եմ եւ որ պահին որ լեզուն է ինձ ավելի հոգեհարազատ։ Գիտեք ինչ նկատի ունեմ, հնչերանգների առումով նկատի ունեմ, այնտեղ ղեր, ժեր ավելի շատ են, դրա համար էի հարցնում։ Կան արտահայտություններ, որ ավելի մաչելի են ֆրանսերեն լեզվով։ Ֆրանսերենով ավելի մաչելի են։ Երբեմն փնտրում ես այդ համարժեքը հայերենում, նա չի, այն չի, ինչ կարող ես ասել ֆրանսերենով։ Այդ նկարչությունը նման խնդիր չունի, լեզվի խնդիր չունի բացարձակ, բայց ընկալման խնդիր իհարկե կա, այսինքն, տեսեք դուք գնացել եք Միացյալ Նահանգներ, Ֆրանսիա եւ հիմա գալի այդ նույն նախագծով եկել եք Հայաստան։ Կուզեի դե բնականաբար Հայաստանին դեռ պիտի խոսենք, որովհետեւ արժևում է ամեն ինչ, բայց ես կուզեի մի քիչ տարբերությունը հասկանայինք, հա, հանդիսատեսի, ընկալման, Միացյալ Նահանգների եւ Ֆրանսիայի, եթե համեմատություն անենք։ Շատ տարբեր է, որովհետև Ամերիկայում, Լոս Անջելեսում հատկապես նորից հայ համանքի շրջանակներում էինք եւ ինչպես միշտ հայկական այս բուրը զգացմունքայնությունը անմիջապես արտահայտվում է, իսկ Ֆրանսիայում ավելի զուսպ, ավելի, բայց ավելի խորի մաստ է իհարկե ընկալվում, եւ դիտորդը հատկապես Նելիի նկարները շատ հիացած էին մարդիկ եւ մեծ ոգևորությամբ էին ընդունել իհարկե։ Դե բնականաբար ես կարծում եմ նաեւ Միացյալ Նահանգներում կարոտներ խոսում, ի վերջո հայերի ընկերական շրջապատը շատ լավ շրջապատված էին իհարկե, եւ մեր մտերիմները շատ մեծ ոգևորությամբ, այո, այո, անգնահատելի է։ Քնարիկը մի գեղեցիկ արտահայտություն արեց Լոս Անջելեսում։ Այն էլի ջան, ես մենք Լոս Անջելեսում ենք, Ամերիկայում ենք, թե Հայաստանում։ Միանշանակ շրջանակը բարեկամների եւ հույս ունեիք, որ միացանք։ Ընկերուհիները։ Իհարկե ծրագիրը ավելի զարգացավ դրանից առ, քանի որ սկիզբն էր, դրա հետ կապված մշակվեց նաև գրքի լուսնցայման հետ կապված խնդիրներ, շատ երկար ճանապարհ ենք անցել, հեշտությամբ չի տեղի ունեցել, որովհետև ամեն ինչը հերակա կարգով են կարգավորել, և հրատարակչության հետ կապը, և մեր համաձայնությունը, և ձևավորող անձի հետ գիրքը Կարինեի աշխատանքը, որ մեծ եղավ շատ, ուրեմն մի գեղեցիկ համադրություն է ստեղծվել, եւ պիտի ասեմ նաեւ, որ գրվել է մի երգ իմ բանաստեղծությունների խոսքերի, բանաստեղծության խոսքերի հիման վրա, երաժշտությունը Արմինե Հակոբյանի երաժշտությամբ, եւ այն կհնչի կհնչի երկչուհու անունը դեռ չեմ կարող տալ։ Բայց ո՞նց ճանաչում եք երկչուհին։ Ոչ, ոչ։ Ուսանողուհի է, այո, կոնսերվատորիայի։ Այսինքն մեզ համար բացահայտում։ Բացահայտում կլինի այդ օրը, այո, ուրեմն կհնչի 3 տար պիտի միտեղ համագործակցեն երաժշտություն, նկարչություն եւ խոսք, բանաստեղծություն։ Հաստորեն բավականին ընդարձակ ցուցադրություն է ստացվում, եւ կարող ենք ասել ոչ ստանդարտ տարբերակով, այսինքն նորություն ենք ուզում ներմուծել։ Հիմա հասկանալ, ցուցադրությունը հասկանալի է, նկարները կախված են լինելու եւ նորությունը լինելու, որպեսզի հանդիսատեսը տեսնի, ընկալի ձեր ստեղծածը, ձեր աշխարհը, որովհետեւ դա ձեր աշխարհն է, ձեր ստեղծած աշխարհը։ Ես ուզում եմ հասկանալ, հանդիսատեսը հնարավորություն ունի լսելու նաեւ ձեր բանաստեղծությունը։ Այո, ես կկարդամ։ Դուք եք կարդալու, ահա։ Եվ երգն էլ կհնչի իհարկե երիտասարդի երգչուհու կատարմամբ։ Այսինքն ամբողջ ընթացքում մենք եւ տեսնելու ենք եւ լսելու ենք։ Շոյվելու է ձեր աչքը, ականջը եւ հոգին։ Ես կարող եմ ասել, որ դրսում, հա, Հայաստանի սահմաններից դուրս ապրելը նաեւ ինչ որ չափ նպաստել է, որ հայկական ավելի շատ լինի կարոտը, չգիտեմ, այ դուք ավելի լավ կպատմեք դրա մասին։ Անշուշտ, Լուսինե ջան, գտնվում ենք այստեղ, չեն գնահատում շատ-շատ բաներ։ Կոնկրետ տղայիս բառերը ասեմ, ասում է, այստեղ ջուրը այնքան համեղ է, կարծես հաց ուտես։ Գեղեցիկ համեմատություն։ Ուրեմն գտնվելով այստեղ չենք հասկանում, հետո դուրս ենք գալիս, մեկ էլ տեսնում ենք ջուրը ինչ էր, արևը չկա, մռայլ, կոնկրետ ես Մոսկվայի մասին եմ խոսում, ինձ որպես ստեղծագործող մարդ շատ հոգնեցնում է այդ մռայլ կյանքը։ Եվ երևի ես շատ կախված եմ եղանակից, այո, եւ իմ տեսակից ավելի սիրում եմ փոքր քաղաքում ապրել, կյանքի այդ կյանքի սկզբի տարիներ, երբ որ տեղափոխվել էի Մոսկվա, անգամ դիպրեսիվ էի տանում այդ իրավիճակը։ Ես զարմացած եմ ձեզ վրա, դուք այնքան զոր կանայք եք, այսինքն հարուստ ներ աշխարհով,
փոխանակ այնպես անեիք, որ նրանց բերեիք Հայաստան ամուսիններին։ Դժվար է, Լուսինի ջան, շատ դժվար է, հայ տղամարդիկ մի քիչ այլ են։ Հուսանք, որ հիմա քաղաքական իրադրությունը այստեղ ավելի կկարգավորվի և հնարավորություն կունենան շատ ընտանիքներ վերադառնալ։ Մենք ակնկալում ենք և բազմիցս մեր աղավարում հյուրընկալում ենք այն մարդկանց, ովքեր վերադառնալ են։ Ես առավոտի ծիրիկուն այդ Facebook-յան էջերի վրա է և հետևում է, թե ամեն վարքյան ինչ էր կատարվում մեր հայրենիքում։ Դա համար ավելի բարդ էր հեռավորության վրա է, և այստեղ ներսում չէի։ Շատ ուժեղ ակտիվիստ էի Մոսկվայում, շատ ոգևորված էինք, գնացել ենք իհարկե դեսպանատան դիմաց, նաև միտինգներին ենք մասնակցել եւ այլն, բայց այն չեն կարի, ինչ որ դուք ես տեղ եք արել։ Դե, բնականաբար, մենք նույնիսկ ոտքով ենք եկել աշխատանքի եւ դա հաճույք էր։ Բրավո։ Քայլել, քայլել, քայլել։ Ինչ որ չափ նաեւ սա անվանեցին ֆիթնես հեղափոխություն, որովհետեւ բոլորը շարժվում էին, իրականում ժամանակակից տեխնոլոգիաները, զարգացումները բնականաբար մեզ հեռացնում են իրականությունից։ Մենք քիչ ենք շարժվում, մենք քիչ ենք մարզվում, մենք չենք տեսնում այն ձեր ասած այն գեղեցիկը, թե կուսը փոքրիկ ծաղիկը, որ կար, այսինքն կյանքը վայելելու են հաճույքները, հեռանում են մեզանից։ Կարող ենք ասել, որ ձեր բանաստեղծությունները, ձեր նկարները կարող են մի քիչ մոտ բերել իրական աշխարհին։ Հուսանք մեր նպատակն էլ դա է հենց։ Գիտեք, քնարիկի բանաստեղծությունները ամբողջովին իրական կյանք է։ Կոնկրետ ինչի մեր կապը ստեղծվեց, շատ ամուր, որովհետև լսում էի, կարդում էի բանաստեղծություն, ես իրում եմ, որ քնարիկն է կարդում, ես լսում եմ։ Կարծես իմ ամբողջ կյանքը ինձ չճանաչելով ինքը գրել էր։ Այնքան հուզիչ է այդ ամենը, գիտեք, դա այն է, որ երկուսը դել դրսում եք երկար տարիներ եղել, կարոտ, ինչ որ թեթև հնարավոր է, որովհետև այդուհանդերձ ուրիշ երկրում, որքան էլ հարազատներ կան կողքի, գալիս են շատ պահեր, երբ դու քեզ մենակ ես ունես, իսկ այստեղ կարող ես քեզ զգալ, հայրենիքում գտնվել եւ մենակ զգալ, քանի որ յուրաքանչյուր կյանքում կան պահեր, երբ նա մենակ է, ինքն իր հետ է։ Այո, ինքն իր խղճի, իր մտքերի, իր ներաշխարի հետ է։ Անպայման։ Այդ ժամանակ են ձեր մոտ ստացվում գործեր։ Օ, ինձ մոտ կարող է ստեղծվել այն պահին, երբ հաղորդակցում եմ որևիցե մեկի հետ եւ տպավորվում եմ պատմածից, մի բառ կարող է, իրավունք բառը լսել եմ եւ գրել եմ ինչ որ։ Օ, այսինքն փոքրիկ արտահայտությունը կարող է ձեզ համար բացել ինչ որ։ Այո, այո։ Օհո, իսկ ձեզ մոտ։ Օ, ես նկարում եմ ոգևորության տակ։ Ես նկարում եմ, այո, դեպրեսիվ գործերը շատ ավելի հանճարեղ են ստեղծվել ինձ մոտ, քան երբ որ ես ուրախ եմ եղել, ծաղիկ թիթեռ եմ նկարել։ Շատ շատերի մոտ է իհարկե, երբ նրանք տխուր են, որովհետև այդ ժամանակ սկսում ես վերարժևորել գուցե շատ բաներ։ Ավելի խորն է ստացվում ամեն ինչ։ Զգացմունքներն են խոսում, արդեն կեղծություն չկա, մաքրուր ես, դու ինքդ քո հայլու առաջ ես կանգնած։ Ինչ որ ստեղծում ես, դա քո ներքնաշխարհն է, հանձնում ես դատի, այսպես ասած։ Ինչ հետաքրքիր է, դուք ասացիք, որ անհամբերությամբ սպասում եք, դուք ձեզ օրինակ կհամարեիք իսկապես բանաստեղծուհի, երբ լսեիք համապատասխան քննադատություն, խոսքը առողջ քննադատության մասին է, բնականաբար։ Այսինքն ձեզ բավարար չէ, որ կգանք ասեմ, վայ, ինչ լավն է, քո իհարկե քննադատությունն է ամենակարևոր, եւ դա է առողջ քննադատություն, իհարկե, որը կստիպի նաև կատարելագործվել եւ առաջ գնալ։ Այո, քննադատությունը ստեղծել ավելին։ Դա ինձ համար շատ կարեւոր է դա։ Ես բոլոր ընկերուհիներիս ուղարկում էի գրածները։ Եվ քնի արթայնանում էի, երբ նրանք ասում են, բայց ախը շատ լավն է։ Այո, եւ շատ վատ եմ զգում, որ ես ինչ են ասում, այ այստեղ պետք է իհարկե ունեմ մի գրա քննադատ ընկերուհի Ռուզանան, որը ինձ միշտ ուղում է, ասում է, չէ, սա օրինակ կարելի է փոխել։ Ահա, շատ լավ։ Ինչ լավ է, այսինքն որ ինձ իրոք օգնում է առաջ գնալու։ Իսկապես ասում են կողքի աչք։ Այսինքն ովքեր են առաջինն են, այն մարդիկ, ովքեր առաջինն են տեսնում ձեր գործը։ Ինձ մոտ երեխաներս։ Ես կուզեի իմ տղաս ամենամեծ քննադատն է իմ աշխատանքների, ինքն էլ արվեստագետ է, երաժիշտ, ապրում է Լոս Անջելեսում, Ամերիկայի Միացյալ Նահանգներում, նոր է գնացել 1 տարի սովորելու, բայց տեխնիկան այնքան շատ լավ զարգացած վիճակում է հիմա, որ մենք ամեն օր շփվում ենք, անգամ երեք նկարում էի, էլի չգիտեմ, քեզամից ոգևորվեցիք, նա իր ճանեկարին ցուր գնացի։ Քեզ ինձ եք ոգևորում։ Պիտի գրեք։ Խնդրեց, խնդրում եմ, օնլայն միացրու, տեսնեմ էլի ոնց ես նկարում, որտեղ նոր տեխնիկա էի սկսել, հետաքրքիր։ Ես սիրում եմ հնարամիտ եմ իմ տեսակով եւ սիրում եմ նորը ստեղծել։ Ես ասեի փորփրում եի։
ամեն ինչ անընդհատ ուզում եք շարժվել առաջ, հա՞, չեք սիրում նույն բանը անընդհատ։ Գիտեք, արվեստում ստեղծել եմ նոր ուղություն, այդպես չեմ ուժեղ բարձրաձայնում, ոչ թե ուղություն սխալ ասի, այլ տեխնիկա, դա ֆակտուրային բատիկն է։ Բացիկ կտորի վրա նկարչություն, այո, ֆակտուրային, այսինքն ֆակտուրային ունի խորություն, ունի այո, դա ես ինստինկտյան եմ ձեռք բերել, չի մանալով հանդերձ։ Հատուկ ներկերի միջոցով։ Ներկերով, այսինքն այո, ես քանի որ իմ տեսակով հնարամիտ եմ, սիրում եմ անընդհատ նորը անել եւ չի մանալով ստեղծել եմ այդ նոր ուղությունը։ Հետաքրքիր է, բացի այս ձեր հրաշալի ստեղծագործական գործունեությունից, ինչով եք զբաղվում նաև, դուք կարծում եմ ունել եք երկրորդ մասնակցություն։ Ունենք ընդհանուր մի բան, երկուսը լուսուցչուհի ենք։ Ֆրանսերենի։ Ֆրանսերենի, այո։ Նաև դու պրոցում ելե։ Դու չասեք, որ ռուսերեն եք սովորել։ Հաստատ ռուսերեն չեմ սովորացնում, սովորեցնում եմ նկարչություն եւ բարձր դասարանի աշակերտներին դասավանդում եմ արվեստի պատմություն։ Այո, բայց ռուսերենով։ Ռուսերենով, միանշանակ ռուսերենով։ Անց ակցենտի։ Չէ, ակցենտ չես կարող ունենալ, այդ ճիշտ էլ չի, որ ունենք։ Իրականում մեզ համար առանց ակցենտի, բայց այնտեղ գուցե չի կարող։ Ռուսերենը կարելի է դեպքս ասել, որովհետև մի քանի օր մնում ես Ռուսաստանում եւ անկախ քեզանից զգում ես, որ բացվել է, բարերն ես վերհիշում, անկամ վերցնում ես իրենց խոսելու ձևը, ինտոնացիան։ Շատ ժամանակ քեզ թվում է դու ճիշտ ես ասում, բայց պարզվում է, որ սխալ է, դա նոր ռուսերեն է եւ դա ճիշտ չի։ Ինձ օրինակ շատ հետաքրքրեց, եթե երկուսը առանձին հանդես գայք, այսինքն առանձին ցուցադրություն ունենայք, չլիներ բանաստեղծությունների ուղեկցություն կամ չլիներ նկարների ուղեկցություն, օրինակ իմ սուբյեկտիվ կարծիքով երաժշտությունն է սինթեզով արվեստ, եւ երբ ճիշտ երաժշտություն ես ընտրում ճիշտ գործունեության ժամանակ, այն հարստացնում է, ավելի է խորացնում, հա, էմոցիաները ավելի ճիշտ են։ Ինչ երաժշտություն օրինակ կնախընտրեիք, երբ առանձին ներկայանայիք, օրինակ սիրում եմ ջազ։ Ահա, ես նույնպես ջազ։ Սաքսոֆոն։ Ահա, նկարները կտեսնենք անպայման Հուլիսի 19-ին։ Եվ կլասիկի իհարկե, կլասիկ նույնպես դասական երաժշտություն։ Հուլիսի 19-ին ժամը 18-ին նկարներին կծանոթանանք, բայց քանի որ գիրքը ձեզ հետ է, ես կխնդրեի, որպեսզի փոքր բանաստեղծություններից փոքր մեկը ըստ ձեր նախասիրության ընթերցեիք մեր ռադիոլսողների եւ իհարկե ինձ համար, որովհետեւ շատ հետաքրքիր է։ Նկարները հասկանալի է, որ չեք կարող լսել մեր ռադիո, բայց կարծում եմ կկարողանանք հիմա լսել մեկ բանաստեղծություն հենց ձեր ընթերցումը։ Սիրով կաշխատենք։ Եվ արդեն ընդհանուր կհասկանանք այն, ինչի մասին երկար խոսում էինք։ Շնորհակալություն։ Բազմաց սիրո թևին, ներփաթերթ վարդի նման բազմաց սիրո թևին, հանձնվելով կարոտի վախին գամվեցին ոտքերս հողին, որպես անզոր վիրավոր թրչուն սրտի զարկերն արագ վազեցին, նորեն քեզ որոնել ու գտնել ձգտեցին, մենակ մտամոլոր արցունքները չորացնել փորձեցի, այլևս հոգիս թափառական ափսոսանքներից տարանջատվելով արգելքների վանդակը կմտնի, անթերին անվերջ փնտրելով տվետանքներից խուսափելով վերջնակետին կհասնի, ու որ վայելի հանգիստ խղճով կործած վերգտած հոգու ու իրական կենքի արկայությունն առանց սակարկելու գնահատի։ Ես հիմա մի բան կասեմ, դուք մի սպասեք, որ քննադատություն կլսեք, որովհետև ոչ թե նրա համար, որ դրանք իդեալական են, ոչ, որովհետև դուք ճիշտ ասացիք, ձեր հոգու խոսքն է, եւ դրանք այնքան անկեղծ են, այնքան հերո են պաթոսից, ամենակարևորը դրանք իրական են։ Շնորհակալություն, ուզվեցի։ Անձնական կարծիքն է իրականում, ես եւս մեկ անգամ մեր ռադիոլսոխներին հիշեցնեմ, որ հուլիսի 19-ին է տեղի ունենալու հետաքրքիր այս համատեղ ցուցադրությունը, այսինքն եթե դուք գաք նկարիչների միություն երկրորդ հարկ, հուլիսի 19-ին ժամը 18-ին այս գեղեցկուհիների, այս հայուհիների ներաշխարհին կծանոթանաք, ստեղծագործություններին կծանոթանաք, կտեսնեք հրաշալի էքսպերիմենտալ նկարներ, ռիսկային գույներ կառնած, հա, ես անհամբեր սպասում եմ, եւ իհարկե կլսեք այսպիսի անկեղծ սրտի խոսքից առանց պաթոսի բանաստեղծություններ, այո, որոնք լի են կարոտով, ամենակարևորը։ Ես կարծում եմ, որ ձեր նկարներում էլ կտեսնենք կարոտ։ Շատ, իհարկե, ես մենտա յուրաքանչյուր տարին գալով գնում եմ լեռներ, գնում եմ սարեր, հավաքում ծառ, ծաղիկ, թուփ, չորացնում եւ այդ ամենը օգտագործում իմ նկարչության մեջ, ստեղծում եմ ֆիտոկոլաժներ։ Ես անհամբեր սպասում եմ, որ կոլաժներ կլինեն, եթե դուք սիրում եք էքսպերիմենտներ, հնարավոր չէ կոլաժներ չլինեն։ Եվ նաեւ գոբելեններ եմ նկարում,
Դե ի՞նչ եք անում։ Ստոպես ինչ շատ հետաքրքիր է։ Ինչ հետ ընկերություն։ Դա արդեն գիտենք, այսուհետ մեզ հետ եմ խնդրում այն ընկերություն։ Ես նկարչական ուղղվածությունը նկատի ունեի։ Ինչ որ ուղղվածություն կա, որ բաց եք թողել։ Կարծես թե չէ, որովհետև այստեղ սովորել եմ, շատ լավ դասատուներ եմ ունեցել, բայց աշխատում եմ չկանգնել այն կետում, ինչ որ գիտեմ, հա, անընդհատ փորձում եմ սովորել։ Կոնկրետ գտնվելով Լոս Անջելեսում ծանոթացա մի շատ հետաքրքիր աբստրակցիոնիստ նկարիչի հետ, Գրիգոր Միքայելյան, Քիքի, հայտնի է ամբողջ աշխարհով մեկ։ Այնքան հետաքրքիր տեխնիկա սովորեցի, որ հիմա փորձել եմ 1-2 աշխատանք նկարել եմ, կներկայացնեմ իհարկե իր թույլտվությամբ, որովհետև ինքը փաստորեն ինքը իմ ուսուցիչը դարձավ այդ ուղղության մեջ եւ հենց 3 ուղարկեցի նկարները, խնդրելով, որ ասի որը կարելի է, հա, որ նկարը ավելի հաջողված է ստեղծված, որը կարելի է ցուցադրել, բնականաբար ես լսում եմ ոսքին, քանի որ ինքը մայեստրո է ինձ համար, շատ կարևոր է։ Եվ փաստորեն ոչ միայն ճանոթացած, այլև կարողացած փորձի փոխանակում, այսպես ասենք, եւ դրանից ֆունգի պես կլանել են կարևորները, որ ձեզ պետք են։ Մարդ պետք է ասի, որ ինքը գիտի ամեն ինչ, այդպես չի։ Թեկուս հնարավոր չի։ Դա ինքնակապվելություն է։ Այո, թեկուս դու սովորել ես ինչ-որ մի, հա, ուղությամբ եւ մտածում ես, որ դու գիտես, անընդհատ պետքա վերապատրաստվես, անընդհատ պետք է նորը վերցնես, ուսուցիչների մոտ դա կա, գիտեք, յուրաքանչյուր տարի։ Բացում եմ, յուրաքանչյուր մարդ, ով սիրում է շարժվել առաջ իր ոլորտին համահունչ, պիտի անընդհատ կատարելագործվի, անընդհատ սովորի եւ չպիտի դոփի տեղում։ Ես երբ ինչ-որ բան չեմ սկսում եմ չսովորել եւ զգում եմ նույնն է, ես լճանում եմ։ Ես նյարդայնանում եմ, սկսում եմ ինքսին զուտել, ինձ թվում է յուրաքանչյուր ոք այդպես է։ Այո, պիտի քայլես առաջ, դա ամենակարևորն է։ Ես շնորհակալություն եմ հայտնում ձեզ, որ այսքան լավն եք, այսքան հայուհի եք, հրաշալի է ուղղակի։ Ես հիշեցնեմ ռադիոլուսողներին, որ ցուցահանդեսը 3 օր է լինելու գրքի շնորհանդեսի հետ համատեղ, հուլիսի 19-20-21-ին, բայց նաև մեկ ցուցադրությունը նկարների 3 օր է լինելու։ Ցուցադրությունը 3 օր է լինելու, բայց ես եւ քնարիկը ասի 19-ի ժամ 18-ին նկարիչների միություն, երկրորդ հարկ, մուտքն ազատ է, կվայելեք հրաշալի բանաստեղծություններ, կնայեք հիանալի նկարներ եւ կտեսնեք, թե ինչ է անում կարոտը հայի հետ։ Այո, շնորհակալ ենք Լուսինե անչափ։ Շատ շնորհակալություն հյուրընկալության համար։ Ես եմ շնորհակալ ձեզ եւ հուսամ, որ առիթներ դուք ինքներդ այնքան շատ կստեղծեք, որ ավելի հաճախ կլինեք հայրենիքում, քան այն երկրում, որտեղ բնակվում եք, լինի Ֆրանսիա, Մոսկվա, եւ տարածությունը որևէ խնդիր չի առաջանա։ Ես հիշեցնեմ սիրելի ռադիոլուսողներ, որ Մոսկվա բնակ նկարչուհի Նելի Դանելյանի եւ ֆրանսահայ բանաստեղծուհի քնարիկ Մենզիլյանի հետ էի զրուցում, նրանց հետ կարող եք ծանոթանալ հուլիսի 19-ին ժամը 18-ին նկարիչների միությունում։ Մնացեք մեզ հետ, սիրելի ռադիոլուսողներ, շարունակելու ենք մեր ծրագիրը քիչ անց հետաքրքիր մի նախաձեռնության մասին ենք խոսելու, այնպես որ շարունակեք մնալ մեզ հետ։